Ցանկացած առաջին դասարանի աշակերտի համար Այբուբենը սովորելը առաջին փուլն է դեպի ուսում, դեպի գիտություն։ Դպրոցում այս առաջին քայլը ուղեկցվում է միջոցառումներով եւ հանդեսներով, որտեղ իրենց ոչ սահուն լեզվով եւ խոսքով ելույթ են ունենում երեխաները։ Նման գեղեցիկ հանդես կազմակերպել էին Վանաձորի Վիկտոր Համբարձումյանի անվան թիվ 25 հիմնական դպրոցի առաջին Ա դասարանի աշակերտները։ Նրանք ներկայացնում էին բաց դաս նվիրված Այբուբենին, տոնում էին իրենց մանկական կյանքի առաջին լուրջ քայլի, Այբուբենի մուտքի և հատկապես ատարի սերտումը։ Ավելի բարձր դասանիսաները երեխաներին ներկայացրեցին գրերի գյուտի պատմությունը փոքրիկ բեմադրությամբ։ Նրանք պատմական էքսկուրս կատարեցին դեպի գրերի ստեղծման դարաշրջան, հիշեցին և պատվեցին հայոց առաջին ուսուցչին, Մեսրոպ Մաշտոցին, առաջին թարգմանիչներին, ծանոթացան առաջին դպրոցների հիմնման պատմությանը։ Ամբերի մեջ եմ լողանում, ձեր ուժպիտ եմ արարում։ Աստվածների արքան եմ ես, ամենազոր ամենատեր, աշխարհում կարգ եմ հաստատում, հայոց աշխարհն արթուն է զգում։ Առաջին դասանի աշակերտներն իրենք իսկ ներկայացրեցին աստվածատուր առաջին տարի ստեղծման պատմությունը, կազմեցին տարբեր բառեր ատարով, երեխաներին հյուր եկան առյուծն ու արջուկը և ներկայացրեցին տարին նվիրված բանաստեղծություններ և քարատուղեր։ Կախարդական զամբյուղից աշակերտները հանեցին նաև փոքրիկ թերթոններ, որտեղ գրված էին ատարով սկսվող բառերի մասին հանելուկներ։ Հանդեսը զարդարվեց երեխաների հնչեցրած զիլ երգերով և աշխույժ ելույթներով։ Գիտելիքներ սա ո՞ր ճամփան, թողեց բալանին, ձեր ճամփան բացի, ձեր միտքն ու հոգին լույսով թողեցնի, այն գետի կարամի, արա ո՞ր շիտակնացի, մարզան քարալվացի, ապա դա պրոչ տամ, դասեր լավ պատրաստի, որ քեզ չասեն ծուլի կարա, ռումանից, ակար ճարա։ Առաջին դասանի դասղեկ Ռիմա Ղուկասյանն իր ողջ նվիրվածությամբ էր պատրաստել հանդեսի երեխաների համար, նրանց հաղորդ դարձնելով Այբուբենի առաջին տարի խորհրդին։ Ապագայի լույս մանկիկ, թող կախարդվի երազանքի ժապավենը թևավոր, ուզի լինի երազներով նավոր։ Սիրելի աշակերտի իր առաջին ուսուցչուհուց, Հարեն Սաթենիկ։ Իսկ թիվ 25 հիմնական դպրոցի տնօրեն Սիլվա Ճաղարյանը իր շնորհակալությունն ու գոհունակությունը հայտնեց բազդասի և հատկապես հանդեսի կազմակերպման համար, ոգևորեց երեխաներին էլ առավել աշխուժության պատրաստվել և ներկայացնել հետագայում արդեն Այբուբենի մասին հանդեսները։ Շնորհավորում եմ ձեզ, ցանկանում եմ ձեզ շատ-շատ հաջողություններ, թող ձեր երեխաները լինեն առողջ, իսկ դուք նրանց գլխավերևից միշտ անպակաս լինեք։ Կրկին շնորհավորում եմ ձեզ։ Սիրելի ծնողներ, իմ գործընկերներ, ես դպրոցում ունեմ մի արտակարգ դասվարական խումբ, որի մեթոդ միավորման նախագահը, ահա այստեղ նստած է, ինքեր Սահակյանն է, որոնք մեկը մյուսին չեն զիջում, որոնք մեկը մյուսին լրացնում են, որոնք արտակարգ դասվարներ են, ես պարծենում եմ նրանցով։ Ահա այդ դասվարներից մեկը ընկեր Ղուկասյանն է։ Տեսեք ինչքան շատ աշխատանք է կատարված այստեղ, իսկ այդ աշխատանքի մեջ ձեր դուք անմասը չեք մնացել, իհարկե միշտ իրար հետ հաղորդակցված եք, իրար հետ կապված եք, ուզում եմ այս կապը միշտ հաստատուն մնա։ Ուսուցիչ, որի ձեռքի տակ այսօր այս երեխաները մեծանում են, շնորհավորում եմ ձեզ ևս մեկ անգամ, թող ձեր անցած ճանապարհը, այն որ դուք ընտրել եք, միշտ եղել է բարձր, միշտ եղել է հուսանելի, թող շարունակվի մինչև այն ժամանակահատվածը, որում մենք բոլորս կնքում ենք մեր ծերության կնիքում թրված այդ ատեստատ, ասենք հայրականը, և գնում ենք ակտիվ հանդեսներին։ Սիրելի ընկեր Ղուկասյան, առաջին անգամ չէ, որ դուք կարողանում եք ներկայացնել այդպիսի բաց դասեր, միջոցառումներ։ Անունը մեկ է, բաց դաս, թե միջոցառում, այն կատարվում է ձեր ձեռքին։ Երբ ասում են, սկսում են հացը հունցել, նայած թե ինձ ձևով են հնչում, ձեր ձեռքի տակ խմորված այս հացը, այն արյուրը, որ տրված է ձեզ այս երեխաները, այն խմորները, որով դուք միասին դարձում եք մի ամբողջականություն, բավականին հաջող է ստացվել։ Այո, ինչպես խմորեք, ինչպես հունցեք, այնպիսի սերունդ էլ մենք պետք է ստանանք։ Եվս մեկ անգամ շնորհակալություն ձեզ, թող ձեր գործը իրոք գնահատելի լինի, անամպ երկինք ու խաղաղություն ձեր օջախին։ Սիրելի բալիկներ, ապրեք, ընդամենը անցել եմ 3 ամիս,
Եվ այսօր դուք կարողանում եք ներկայացնել ուսուցչին, որտեղ ձեր խոսքը դա ուսուցչի հատականն է։ Ապրեք, որ դուք կաք, եւ շարունակեք այնպես, ինչպես որ սկսել եք։ Սիրելի երեխաներ, արդար, ազնի, ամբիծ հոգով մեծացեք։ Եվ ոչ ոք չի կարող պարտանալ, եթե չգիտի իր մայրենի լեզուն։ Սիրելի Գերուկասյան, ձեր շնորհիվ այսօր մեր երեխաները իրենց գիտելիքներն ու հմտությունները ցույց դրեցին եւ ապացուցեցին, որ դեռ երկար ճանապարհ ունեք անցնելու գիտելիքների այս հսկա դարբնոցում։ Շնորհավորում են ձեզ, առողջ լինեք, բոլոր ծնողների կողմից շնորհակալություն ենք հայտնում։ Երեխաների համար սա առաջին շրջանն էր ուսումնական կյանքում եւ առաջին մեծ քայլը ճանաչելու հայոց գրերն ու դրանով բարձրանալու։ Էմագրիկոյան, Բիլիդիոլչյան, Միքերոստանգերություն։